Թրիչքի համար սիրում օգնած բայց կրկին համար պարզ երկնքից ինձ եմ բաժանում այս երկրային շղթաները մեղք ու հատուցում Ձերքիս մակովքիս ես ընկնում եմ կապանքներից խորվերքերից կործանվում եմ որոգայթից վախցել հրկել և շանդությունը իմ վախրուն ու գտնել ուղին իմ դեպի Moșa șutarea tuturor! Nu ține cocăla! Varta! Ինչ է պատահել ջան, ինչ է պատահել իր։ Դու գնամ ուշակ։ Բալես, ինչ էր կատարում է սենյակում։ Ինչ որ բաներ կատարում են, չէիր գոռում։ Ոչ մի բան, պապ։ Իրա, եթե ոչ մի բան, ապա ինչու դուրը չէիր բացում, երբ մենք թաքում էինք։ Ինչու չէիր պատասխանում, ինչու էր ճչում։ Մամ։ Իրա ջան, բալես, մի վախեցի։ Ես հիմա քո կողքին եմ, ասա քեզ ինչն ա վախացրել։ Ինչ որ ուրիշ մարդ կար է սենյակում, բալես։ Չէ, պապ։ Ես որ ներս մտա, ես պատուհանը բաց էր։ Հա, պապ, ես էի բացել։ Հյուր ջան, բացատրիր խնդրում եմ, ինչու էր փակվել սենյակում, ինչու չէիր արձագանքում մեզ։ Մամ, սենյակի կողքով անցնում էի, ինձ թվաց ներսում մարդ կա։ Ներս մտա, լույսը վառեցի, հետո ոտքս սայթակեց ընկա։ Գլուխս հարվածել եմ հատակին, հետո չեմ հիշում։ Երևի դրա համար չեմ հիշում։ Բայց դու ինչ որ մեկի հետ խոսում էիր, Իրա։ Չէ, պապ, ձեզ թվացել է։ Հետո ձեր դրանթակոցներից ու ձեր բղավոցից ուշքի եկա ու տրոպացեցի։ Իրա, բա լուսամուտը երբ ես բացել։ Չեմ հիշում, պապ։ Իր ջան, իսկ հիմա գլուխը ցավում։ Գուցե բժշկան չեք, հմ։ Չէ, մամ ջան, լավ է, ես գնամ քնեմ, հա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Դու Իրայի ասածներից ինչ-որ բան հասկացա։ Հա, Իրան ոտից գլուխ սուտ էր խոսում։ Իրան երբեք սուտ չի խոսել, Վարդան։ Հիմա կոնկրետ սուտ էր խոսում։ Նա ինչ-որ բան մեզանից թաքցնում է։ Բայց ինչ։ Ես չգիտեմ, թող լույսը բացվի, ես Իրայի հետ կխոսամ ու ամեն ինչ կպարզեմ։ Да, Мава. Здесь у меня уже все готово. Жду дальнейших указаний. И кто помешал нашим планам? Нет, новых помощников мне не нужно. Я лично их встречу. Никаких проблем. До связи. Բարև, Զավեն։ Ողջույն Երեմ։ Շնորհակալ եմ, որ արձագանքեցիր խնդրանքիս եւ չմերժեցիր ինձ հետ հանդիպել։ Խնդրեմ։ Խնդրեմ նստիր։ Նստիր կզրուցենք։
Ճիշտն ասած, իմ համար մի քիչ անակնկալ էր քո զանգը, Զավեն։ Քանի որ մենք երբեք բարեկամներ չենք եղել։ Իսկ եթե ավելի կոնկրետ, թշնամիներ ենք եղել։ Մենք միշտ գտնվել ենք հակառակ ճամբարներում։ Այո, դա այդպես է։ Սակայն կարծում եմ ստեղծված իրավիճակում անգամ նախկին թշնամիները պետք է հանդիպեն եւ ճշտեն իրենց ապագա անելիքը։ Նախկին։ Հասկանում ես, երևի, մեր բիզնեսում բարեկամներ եւ թշնամիներ չկան։ Կա միայն շահ։ Այդ մի հարցում լրիվ համաձայն եմ քեզ հետ։ Սուրճ, թեյ, ալկոհոլային խմիչքներ, Սուրճ։ երկու սուրճ։ Ինչի համար ես հետս ուզել հանդիպես, Զավեն։ Դու իանալի ստրատեգ ես, եւ ասեմ, որ քեզ հաջողվել է այս անգամ բազմակայլ կոմբինացիա խաղարկել եւ նույնիսկ ինձ զարմացնել։ Բրավո։ Զգացված եմ, Զավեն։ Ինձ իհարկե շատ հաճելի է քո նման բարձր պրոֆեսիոնալի կողմից նման գովեստի խոսքեր լսել։ Բայց ես իրոք չեմ հասկանում, թե դու ինչի մասին ես խոսում։ Շուտով կհասկանաս։ Զավեն, ես քեզ միշտ չափազանց լուրջ եմ ընդունել։ Ու քեզ չի սազում, որ իմ հետ հիմա ակնարկներով ես խոսում։ Եթե ուզում ես կոնկրետ պատասխաններ լսես, ուրեմն կոնկրետ հարցադրումներ արա։ Ես քո առաջ ոչ մի պարտավորություն չունեմ ստանձնած եւ կարող եմ քո ոչ մի հարցին չպատասխանեմ, եթե դա իմ շահերից չի բխում։ Քո պատասխանը ինչպես միշտ անթերի է երևի։ Բայց հիմա ինձ պատասխանները չէ, որ անհանգստացնում են։ Այլ հարցերը։ Ինչ հարցեր։ Այնինչ պատահեց Հովիկի հետ, շատերի մոտ թյուր կարծիք ստեղծվեց, թե ժամանակն է դրանից ազատվել եւ ամեն ինչ վերցնել սեփական ձեռքը։ Եվ կարծում եմ, որ դու նույնպես բացառություն չես։ Իսկ դու քեզ մոտ չկա այդ գայթակղությունը, որ տիրանաս Հովիկի աթոռին։ Ոչ։ Մի քիչ հավատս չի գալիս, Զավեն։ Այն օրվանից, ինչ դու հայտնվեցիր ես քաղաքում, Հովիկին հեռացնելը քո միակ նպատակն է եղել։ Ու պիտի ասեմ, որ դու դա անում էիր այնպիսի էնտուզիազմով, որ բոլորը վստահ են, թե դա քեզ կհաջողվի։ Ի տարբերություն քեզ, Երեմ, ես երբեք չեմ առաջնորդվել նեղ անձնական շահերից ելնելով։ Իմ բոլոր քայլերի տրամաբանությունը բխել է ընդհանուր շահից։ Որքան էլ զարմանալի է, Զավեն, դու միշտ կարողացել ես ընդհանուր շահերը ծառայեցնել քո նեղ անձնական նպատակների համար։ Դրա համար էլ այդպես ես դատում։ Արի թողնենք մեզ ու խոսենք ընդհանուր գործից։ Ես կուզենայի իմանալ, թե ինչ պլաններ ունես ապագայում։ Դեմ եմ, Զավեն։ Իսկ ես քեզ խորհուրդ կտայի կիսվել քո մոտակա ծրագրերի մասին։ Քանի որ դրանից քո ապագան է կախված։ Չհասկացա, Զավեն։ Սպառնում ես ինձ։
Ես ինչ զրույցներ ես տանում։ Կարող եմ մտածում ես դեմդ հաստավից բանդիտա նստած։ Ոչ, այդպես չեմ մտածում։ Բայց քեզ խորհուրդ եմ տալիս։ Լուրջ մոտենալ իմ խոսքին։ Քանի որ ինքդ գիտես, որ ես դատարկ սպառնալիքներ չեմ հնչեցնում։ Ես քեզ ոչ մի բան չեմ ասի, Զավեն։ Ոչ իմ մոտակա ծրագրերի, ոչ էլ պլանների մասին։ Առայժմ չեմ ասի։ Մինչև չհասկանամ, թե ինչ ես ուզում ինձանից։ Ես ընդամենը ցանկանում եմ ճշմարտություն լսել քեզնից երեմ։ Զավեն, մեզ մահկանացուներիս բացարձակ ճշմարտությունը իմանալու բախ չի վիճակված։ Ու պիտի որ դա քեզ հայտնի լիներ։ Իսկ ինչ վերաբերվում է այսպես կոչված ճշտերին, մեզանից ամեն մեկը իր ճշտով է առաջնորդվում։ Արի թողնենք այդ կարգի խոսակցությունները երեմ։ Իսկ եթե դու ինձ չհասկացար, ես հիմա քեզ մանրամասն կբացատրեմ։ Այն մարդը, որը սպանել է բարոնին, հետո Ատոմին, իր ընկերոջն ու սեփական կիլլերին, չի կարող երկար ժամանակ հույս ունենալ, որ դա կարող է թաքցնել բոլորից։ Դու ճիշտ ես, Զավեն։ Այն մարդը, որ նման ստոր քայլի է գնացել, վեր բարձրանալու մասին նույնիսկ չի կարա երազի։ Ես ուրախ եմ, որ դու այդպես ես մտածում, երեմ։ Շնորհակալ եմ։ Շերջան, հիմա ես երբ սպասեմ զանգին։ Մի քանի օր սպասի։ Կասեմ։ Հիմա Կամոյի ճակատագիր իր սեփական ձեռքերում է դավը։ Կախված նրանից, թե ինքը ոնց իրան կպայի, ես կորոշեմ։ Կապրի ինքը, թե չէ։ Դա, ուր ես։ Արթնացա չկա։ Վայ, կներեք, չգիտեի, որ մենակ չես Դավ ջան։ Դե լավ, ես գնամ դուշ ընդունեմ, հետո կխոսենք։ Ոնց հասկանամ ես ամեն ինչ է Դավը։ Շերջան, Ինչ շեֆ ջան։ Ինչ շեֆ ջան, արա։ Դու հասկանում ես, թե ինչ ես արել, Դավո։ Շերջան, Հասկանում ես ինչ ես արել, ես ուզում ես ինձ պաստամի տանես, հա։ Շերջան, ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Դու ինչ պետք է բացատրես, արա, ինչ։ Գնա ու հենց հիմա սպանի այդ աղջիկը։ Շնորհակալ եմ ինձ յանը, դու ազատ ես կարող ես գնալ։ Ես հասկանում եմ քեզ երեմ։ Ես ինքս մի քանի անգամ ոչ պրոֆեսիոնալների ձեռքից մեծ խնդիրների մեջ եմ ընկել։ Որտեղից ես այս աղջկան գտել։ Հիմա դա ինչ կարևոր է։ Ինձ համար կարևոր է։ Փողոցից։ Իդեպ մոնտաժը հիանալի արված։ Կարելի ասել անթերի։
ուզածդ ինչ է, Զավեն։ Իսկ դու ինչպես ես մտածում։ Ես մտածում եմ, որ այս աղջկա գոյության մասին ոչ ոք չգիտի։ Հակառակ դեպքում ես արդեն կենդանի չէի լինի։ Իսկ եթե դու ոչ մեկին ոչ մի բան չես ասել, ուրեմն ինձանից ինչ-որ բան ես սպասում։ Մեծ զոհաբերություն, որի դիմաց պատրաստ ես լռությունդ պահպանես։ Որքան էլ քեզ համար տարօրինակ հնչի երեմ, ես քեզանից մեծ զոհություններ չեմ պահանջի։ Դու հենց հիմա այստեղ պետք է խոստանաս ինձ, որ ագրեսիվ կոմպանիա չես սկսի Հովիկի դեմ։ Չհասկացա, Զավեն։ Ուրեմն դու պատրաստ ես այս քո թանկարժեք ինֆորմացիան ջրի երես չանես, ինչա թե Հովիկի իշխանությունը պաշտպանես։ Ես Հովիկին չեմ պաշտպանում երեմ։ Ուղղակի ինձ այսօր ձեռնտու է նրան տեսնել այնտեղ, որտեղ նա կա։ Կամ քեզ, կամ որևէ մեկին։ Ու քո ինչին ա պետք, որ Հովիկը մնա իրա տեղում։ Ես քո հարցին չեմ պատասխանում։ Դե ինչ, պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք, Զավեն։ Քանի որ դու ինձ ուրիշ ընտրության հնարավորություն չես թողում։ Բայց ես պիտի վստահ լինեմ, որ դու կատարես քո խոստումը։ Ու այդ աղջիկը հավերժ կմոռանա իմ մասին։ Դու կարող ես դրա մասին չանհանգստանալ։ Ես դա քեզ խոստանում եմ։ Խոստացի նաև, որ հետագայում այդ ինֆորմացիան նորից չես օգտագործի իմ դեմ։ Շանտաժի համար։ Խոստանում եմ, և նույնիսկ ես կարող եմ գրավիչ առաջարկ անել։ Եթե դու համաձայնես ինձ համար աշխատել։ Կներես, բայց ես պիտի մերժեմ քո առաջարկը։ Մենք տարբեր զակալկի մարդիկ ենք։ Ու իրար հետ չենք կարող աշխատենք։ Իսկ հիմա, եթե դու վերջացրիր, ես գնամ։ Ես վերջացրիցի։ Երեմ, եթե դու մտադրություն ունես Ձիաննային վերացնելով երաշխավորել քո անվտանգությունը, ապա պետք է հաշվի առնել երկու կարևոր հանգամանք։ Առաջին, Ձիաննան գտնվում է իմ մարդկանց շուրջօրյա հսկողության տակ, և երկրորդ, նրա վկայությունները DVD-ի վրա են, և DVD-ն պահվում է շատապահով տեղում։ Շնորհակալություն, որ զգուշացրեցիր։ Խնդրեմ։ Օջա ես այրոպորտ եմ գնում, որ գորին դիմավորեմ։ Մեկ էլ տղերքն էին զանգե, Մոսկվայից ասում էին։ Չեմ ուզում ոչ մի բան ասեմ, Գարիկ, հիմա չէ։ Լավ, ոչ եմ, ոնց կասես։
սուրճ եմ բերել։ Մերսի։ Հովիկ, ցերեկը ես մի քիչ բորբոքվեցի ու ավելորդ բառեր ասեցի քեզ։ Կներես ինձ։ Ներողություն մի խնդրի Թամար։ Դու ամեն ինչ ճիշտ ես ասել։ Երևի թե դու միակ մարդն ես, որ երեսից ասում ես ճշմարտությունը։ Ես չգիտեմ ինչ ասեմ, Հովիկ, բայց երբ մտածում եմ, որ մերին էլ չկա ու տիկոն էլ, կներես, չեմ կարողանում ինձ զսպել։ Երջանիկ մարդ ես, Թամար, որ կարողանում ես լաց լինես։ Հոգիդ թեթևացնես։ Ես ուզում եմ, Թամար, ուզում եմ լաց լինեմ, բայց չեմ կարողանում։ Արցունքը քո գործից մեջ չորացել է։ Տեր Աստված, մինչև երբ դեր շարունակվի, ինչ կան ժամանակ։ Հովիկ, բայց ես քեզ շատ եմ խնդրում, չհանձնվես։ Դու շատ դժվարությունների միջով ես անցել։ Սա էլ կհաղթահարես։ Ես գիտեմ։ Թամար, սա դժվարություն չի, սա ողբերգություն է։ Ու չես կարա ոչ հաղթահարես, ոչ հաղթես։ Ասա Լիլիթ։ Ոնց ես Հովիկ։ Չգիտեմ Լիլիթ։ Բան չի պատահել ես ուր ժամի զանգում։ Նորիկի համար եմ անհանգստանում։ Վիճեցինք իրար հետ, դուրս եկավ տանից ու մինչև հիմա չի եկել։ Մտածեցի երևի քեզ մոտ է։ Չէ, իմ մոտ չի եկել։ Հովիկ, եթե ուզում ես խոսել, կարող եմ գալ քեզ մոտ։ Շնորհակալություն պետք չի։ Գարանել ոնց է։ Լավ է։ Չէ, ամեն ինչ նորմալ է նրա հետ։ Լավ, բարի գիշեր։ Թամար, ուզում եմ քեզ մի հարց տամ։ Ասա, Հովիկ ջան։ Հնարավոր է, որ իմ տարիքում մարդ սիրարվի։ Ու հիմա, երբ ես նման մեծ անձնական ողբերգություն եմ ապրում։ Գիտես, տատիկս միշտ նույն բանն էր ասում։ Ասում էր, երբ Աստված մի դուռը փակում է, մյուսը անպայման բացում է։ Ով այդ աղջիկը։ Հրեշտակ։ Ես ճանաչում եմ իրան։ Չէ, հիմա ինքը ռեանիմացիայում կռիվա տալիս մահվան հետ, որ ողջ մնա։ Ու նաև մի փոքրիկ տղա ունի։ Շդաժան բանակի անքը դամաշ։ Ես պիտի սիրահարվեի մի կնոջ, որ պիտի հայտնվեր հիվանդանոցում ծանր վիճակով, իմ պատճառով։ Ես ոչ դատավոր եմ, ոչ էլ լիսոփա, որ կարողանամ այդ բարդ հարցերին պատասխանել։ Միակ բանը, որ հաստատ գիտեմ, Հովիկ, դա նա է, որ պատահականություններ չեն լինում։ Այդ աղջիկը կապակինվի, անպայման, այ կտեսնես։ Դա Աստված։ Գարիկը
Ասեց, որ գորն է Հայաստան գալիս։ Հա, ես եմ ասել գամ։ Գորի միակ հարազատներից է, որ մնացել է։ Միակ արյունակիցը։ Թող գամ մոտս մնա։ Ինչ ճիշտ որոշում ես կայացրել, Հովիկ։ Շատ լավ ես արել, որ հրավիրել ես քեզ մոտ։ Համար գնամ մի քիչ հանգստանամ։ Ուղեղս էլ չի աշխատում։ Գնա, Հովիկ ջան։ Ես այսօր էստեղ եմ գիշերել։ Կարո, ասա այդ ինչ է, այդ ինչ գործեր է, որ մինչև վաղը չկարացար սպասես։ Նեղված եմ Մալխաս ջան։ Դրա համար չկարացա մինչև առավոտ սպասեմ, ասի գնամ աղբորս հետ կիսվեմ։ Այս հաղս է նեղված են, Կարո, այս վերջին դեպքերից հետո։ Դաժե այն մարդիկ են նեղված, ովքեր կապ չեն ունեցել այս գործերի հետ։ Չէ։ Ես ուրիշ բաղ եմ, Մալխաս ջան։ Ես Միրոյից եմ նեղված, որ ինքը տենց անարդար վարվեց իմ հետ։ Չեմ հասկանում, Կարո։ Միրոն մեռել է, այդ մարդուց նեղանալս ո՞րն է։ Հա, մեռել է։ Բայց իրանից հետո մի մեծ հարստություն է թողել։ Մի ամբողջ կարողություն։ Ինչ թվի մասին է խոսքը։ $20 միլիոն։ 20 միլիոն քաշ փող։ Ու այդքան էլ անշարժ գույք արտասահմանում։ Բա հիմա որտեղ է այդ փողերը։ Շատ լավ հարց տվեցիր, Մալխաս ջան։ Այդ փողերը շուտով անց մարդու մոտ կհայտնվի, որ դու սկի չես էլ պատկերացնում։ Կոնկրետ խոսա, Կարո, որտեղ է այդ փողերը։ Միրոն մեռնելուց առաջ այդ սաղ հարստությունը կտակել է Թաթուլին։ Թաթուլի։ Այդ թաթալաբազի, որ ամեն օր տենում էր թուքումուր էր տալիս։ Հա, Մալխաս ջան, պատկերացնում ես։ Ով վիզ դնի իր համար, ում հասնեն այդ փողերը։ Այդքան աշխատեցի այդ բիձու համար։ Իր հրամանով մարդ խփեցի, որ իր անունը մաքուր մնա։ Ինքը մի քոր կոպեկ ինձ չթողեց, այդ ամեն ինչը էտապուշին կտակեց։ Թաթուլը տեղեկ է այդ կտակի մասին, Կարո։ Չէ, բայց շուտով տեղեկ կլինի։ Բա քեզ որտեղից այդ ինֆորմացիան։ Դեպի ձեն իր բոլոր գործերը իմ մոտիկների միջոցով էր անում։ Հեն իրավաբանական ֆիրմայի տերը, որի միջոցով այդ կտակը կազմվել է, իմ մոտիկներից է։ Ինքն է ինձ ասել, իմ մեծ գումարի դիմաց։ Հիմա ինչ անենք, Մալխաս։ Այդ սաղ փողերը թողենք այդ ապուշին։ Ախր ինքը իր հոպարին մի քոր կոպեկի օգուտ չի տվել։ Ու հիմա հանկարծ դառնա միլիոնատեր։ Իսկ դու ինչ ես առաջարկում, Կարո։ Որ այդ փողերը խլենք Թաթուլի ձեռից։ Ինչի՞ չէ, որ Մալխաս։ Ոչ թե խլենք, այլ մենք մեր հասանելիքը վերցնենք։ Չեմ ասում իրան ամեն ինչից զրկենք։ Մի բան կթողենք իրան, որ մարդավարի ապրի։ Մեկա դրան 1000 թողած կամ միլիոն, սաղ կամունա տալու։ Ու դու ո՞նց ես պատկերացնում այդ process-ը, Կարո։ Թաթուլը այդ փողի մասին, որ իմացավ, Հայաստանից կթռնի փողերի հետ։ Հետն է կայֆավատ կլինի, մենք էլ նրան չենք գտնի։ Իսկ եթե մնաց Հայաստանում, հաստատ մի հատ կռիչ կճարի իրան։ Մի քանի մանետ կտա, ինչը իր խաթրին չկպներ։ Ես էլ եմ այդպես մտածում։ Դրա համար էլ եկել եմ, որ խելքի տանք, տենանք ինչ ենք անելու։ Եթե դաժե մենք տեր չեղանք այդ փողերին, մեկը կհայտնվի, որ այդ բանը անի։ Հաստատ կանի։ Թաթուլը լոխի մեկն է, նրա ձեռից փող խլելը մեկից մեկը։ 100%, Մալխաս ջան։
Ես լուրջ հարց է կարող, մտածել է պետք։ Մտածելու ժամանակ չկա, Մալխաս։ Մաքսիմում մի շաբաթից Թաթուլը կստանա այդ կտակը։ Այդ մի շաբաթն էլ ես եմ հետաձգել մեծ փողերի հաշվին։ Դու ոնց ուզում ես Թաթուլին ֆրցնես, կարող։ Օրենքով ինքն է փողերի տերը։ Մենք ստեղ անզոր ենք։ Այս հարցը ուրիշ հարթության վրա պետք է լուծվի։ Ու առանց զորբայության։ Այդ ոնց, Մալխաս ջան։ Հիմա կասեմ։